Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարգելի նախագահություն։ Ես երկար մտածեցի խոսեմ թե ոչ, քանի որ պատերազմի մասին խոսելը ինձ համար կրկնակի դաժան է։ Իմ մանկությունն անցել է պատերազմական տարիներին, արկերի պայթյունների, ռմբակոծությունների ձայների ու կրակոցների ձայների տակ։ Ես ադրբեջանական վայրագությունները տեսել եմ դրդպրոցական տարիներին, ու չեմ կարող առանց էմոցիաների խոսել այդ մասին, եւ չեմ կարող չօգտագործել այս ամբիոնը, որպեսզի իմ ուղերձը հասցնեմ իմ սիրելի ծննդավայրի բնակիչներին, Գեղարքունիքի մարզի Վարդենիսի եւ Ճամբարակի շրջանի եւ Հարակից շրջանների բնակիչներին։ Ես ուզում եմ, որ մենք նորից ուղղակի վերապրենք այս ամենը ու չհուսահատվենք, որովհետեւ մենք տեսել ենք այդ վայրակ վերաբերմունքը, մենք տեսել ենք մեր տների, մեր կարևոր օբյեկտների ռմբակոծությունները, եւ մենք տեսել ենք, թե մեր դաշտերի վրա քանի արկեր են պայթել, ու հետո մենք այդ արկերի հետևանքները հավաքել ենք ու այդ դաշտերում ցորեն ենք ցանել, կարողացել ենք գոյատևել։ Ես ուզում եմ նաեւ այսպիսի մի բան հիշեցնել, երևի իմ տարիքին դպրոցական իմ ընկերները լավ կհիշեն, մենք երկար ժամանակ ինքնաթիռի ձայներից վախենում էինք, որովհետև անընդհատ նույնացնում էինք սովորական ինքնաթիռի ձայնը կործանիչների հետ։ Եվ հիմա, թեև այդ իրավիճակն է նորից մեր բնակավայրերում, բայց մենք չպիտի հուսահատվենք, չպիտի խուճապի մատնվենք, քանի որ մենք տեսել ենք նաև ազատագրումը, մենք հարվաճառ ազատագրում ենք տեսել, մենք հաղթանակը կերտել ենք հենց մեր համառությամբ, մենք մեր պայքարի գնով։ Եվ ուզում եմ, որ մենք մնանք նույն տեղում, նույն վճռականությամբ, նույն հետևողականությամբ եւ նույն դուխով։ Ես չեմ ուզում, որ այսօր մեզ այս պատերազմը այնքանով վախեցնի, որ հանկարծ մենք մտածենք երբևէ մեր բնակավայրը փոխելու մասին։ Մենք պիտի մնանք ու պաշտպանենք Արցախի թիկունքը, հատկապես Արցախին հարակից բնակավայրերում։ Շնորհակալ եմ եւ ուզում եմ ուժ մաղթել մեր բանակին եւ միանշանակ վստահ հայտարարել, որ հաղթելու ենք։ Շնորհակալություն։